Վանաձորի քաղաքապետարանում անցկացվող ամենշաբաթյա խորհրդակցությունը սկսվեց համայնքի ղեկավարին հուշամեդալի հանձնմամբ։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի տնօրենը Աբելյանի 150-ամյակի անվանական հուշամեդալ նվիրեց Սամվել Դարփինյանին։ Շնորհակալություն հայտնեց նաև տասնօրյա փառատոնին աջակցություն ցուցաբերելու համար, այնուհետև անցան աշխատանքային թեմաներին։ Համայնքի ղեկավարը բաժինների պետերի ուշադրությունը հրավիրեց համայնքի առաջնային խնդիրներին։ Սամվել Դարփինյանը նշեց, որ շրջայց է կատարել քաղաքի մի շարք թաղամասերով, իսկ տեսածն իրեն այնքան էլ չի գոհացրել։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետին հանձնարարեց ուշադրության կենտրոնում պահել Երևանյան, Չուխաջյան և Զորավար Անդրանիկ փողոցների, կենցաղային աղբահանության և սանիտարական մաքրման, ինչպես նաև թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքները։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց նաև վերանայել աղբահանության ծառայության և նախադպրոցական հաստատությունների գները, նախահաշվարկն էլ ներկայացնել քննարկման։ Մանկապարտեզի ընդհանուր ջերմացման աշխատանքների կատարման հետ և դրա մի մասը մենք գիտենք, որ մասն է քաղաքապետարանն անում, որ մասն է իրականելու, դրամ հաշվարկած բերեք, որ մարդկանց ոչ ավելով գումարներ գանձենք, ոչ էլ ասենք քաղաքապետարանը գնալով ֆինանսական ծանր դրության մեջ այն։ 2016-ի համար կազմվող նախահաշիվների շրջանակներում Վանաձորի քաղաքապետն առաջարկեց Թումանյան փողոցի բոլոր կանաչ տարածքներում կատարել ծաղկապատման աշխատանքներ, մեծացնել տարածքներն ու բարեկարգել եղածները։ Հատուկ հանձնարարական տվեց նորոգել նաև աղբահանման ճանապարհը։ Խորհրդակցության ընթացքում Վանաձորի քաղաքապետարան ստացված դիմումների, ծննդյան, մահվան, ամուսնությունների և ամուսնալուծությունների մասին զեկույցներով հանդես եկան համապատասխան բաժինների ներկայացուցիչները։ Համայնքի ղեկավարը հատուկ հանձնարարականներ տվեց նրանցից յուրաքանչյուրին։ Վերջում քննարկվեցին առաջիկա շաբաթօրը նախատեսվող համակարգային շաբաթօրյակի կազմակերպչական որոշ հարցեր։ Հերմինե Յավերյան, Մհերտադեվոսյան, Վանաձորյան օրեր։ 1914 դրամ, ահա այսքան կադաստրային արժեք ունենա Վանաձորի բուլղարական ավանի տարածքում տնակների սեփականաշնորման 1 մետր քառակուսին։ Վանաձորի ավականու 2003 թվականի որոշման համաձայն տնակը կտրամադրվի անհատույց։ Բնակիչը կվճարի միայն սիմվոլիկ գումար տարածքի չափագրման գրքույկի և առկայության դեպքում զբաղեցրած լրացուցիչ տարածքի տարբերության համար։ Սակայն սեփականաշնորման իրավունք կստանան ոչ բոլորը, ասենք նրանք, ովքեր չունեն քաղաքորթի օրդեր, տնակներում ապրել սկսել են ավելի ուշ, քան գործընթացի իրականացումը, զբաղեցրել են իրենց հարազատների դները և այլն։ Սեփականաշնորհումը կատարվելու է այն մարդկանց, ովքեր ունեն օրինական այդտեղ ապրելու իրավունք, այսինքն կամ ստացել են քաղաքորթից օրդերներ, կամ արքուվաճարքի պայմանագրեր ունեն։ Եթե նախկինում սեփականաշնորհման գործընթացը իրականացվում էր մեկ քայլով քաղաքապետարանի որոշմամբ, ապա վերջին տարիներին կարգը փոխվել է։ Նախ պետք է համայնքն իր անվամբ գրանցի տարածքը, հետո մյուս գործարքներն իրականացնի։ Հողի վրայի գտնվող շինությունը հողի տիրոջ սեփականությունն է։ Ոչ մեկը չի կասկածում, որ Վանաձորի ամբողջ տարածքը, եթե մասնավոր չի ու պետական, ուրեմն համայնքի սեփականությունն է։ Ասեմ, որ քաղաքորթի իր հաջորդը չի քաղաքապետանը, լրիվ նոր հիմունքներով ստեղծված կառույց է։ Եվ չի փոխանցվել, այդ փաստաթուղթը չկա։ Հիմա կադաստրը մեզանից այդ փաստաթուղթն է պահանջում։ Հողային օրենսգրքի համապատասխան համայնքի սեփականություն ճանաչելու հարցով իրավունքը վերականգնելու համար Վանաձորի քաղաքապետարանն արդեն մի քանի տարի է դատական գործընթացի մեջ է։ Համապատասխան հիմքի բուլղարացի շինարարների կողմից Ավանը համայնքի սեփականություն ճանաչող փաստաթղթի բացակայության պատճառով սեփականաշնորհման գործընթացը շուրջ 2 տարի է դադարեցված է։ 5 գործ այդ ձևի մենք արդեն ներկայացել ենք դատարան։ Եթե այդ մեկն էլ որոշում կայացվի, մյուսները արդեն նույն ձևով կկատարվի։ Բուլղարական առաջին և երկրորդ ավանի բնակիչների մի մասն այստեղ ապրում է 20 տարուց ավելի։ Թեև տնակները վաղուց սպառել են իրենց շահագործման ժամկետը, այնուամենայնիվ կեցության այլ վարժ չունենալու պատճառով բնակիչներից ոմանք պրպտել ու գտել են ելքը։ Շինությունը քարով պատել են դրսի կողմից, ներսից էլ նորոգման աշխատանքներ իրականացրել։ Ոմանք, սակայն, դեռևս տարակուսանքի մեջ են, չգիտեն, այսպես ասած, տնավորվել, թե բնակարանի հույսով սպասել։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի պետը հավաստիացրեց, որ խնդիրն իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Ոչ աղետի հետևանքով անօթևաններին բնակարանով ապահովելու ծրագրեր քաղաքում արդեն մի քանի տարի է իրականացվում են։ Մտածում եմ, որ այսօր ինչքան էլ վատ լինի պայմանները, շենքի պայմանները շատ ավելի լավ է, քան թե 25 տարվա տնակում ապրողներին։ Մենք խնդիր ունենք առաջերտին այդ մարդկանց օգնելու, աջակցելու, և տարբեր ծրագրերի միջոցով փորձում ենք այդ իրականացնել։ Դրա բառապացույցն է նաև Արդայի հետ մեր ծրագրերը, ասեմ, որ պատվիրակությունը Միացյալ Նահանգներից անցած շաբաթ Վանաձորում էր, եղան Արդա թաղամասում, և հոգեբարձուների խորհրդի անդամները մոտ 6 հոգի եկել էին, իրենց աչքով տեսնեն, որ իրենց հավաքած միջոցները ինչի վրա է ծախսվում, շատ գոհ մնացին ծրագրից,
երևի տեղյակել մեր բնակիչները, որ ծրագրի 30%-ը ֆինանսավորում է քաղաքապետարանի միջոցներով, ուրեմն 50%-ը բարեգործներին է եւ 15% ֆուլ է տնաշինական կոմբինատը, որը տալիս է երկարաժամկետ վարքի ձեւով 40%-ների հետագայում հետվարձնել վերադարձնելու պայմանով։ Ստորագրված հուշագրի համաձայն արտահիմնադրամի 50%, Վանաձորի քաղաքապետարանի 20 միլիոն դրամ և ֆուլեր տնաշինական ընկերության 15% միջոցների ներդրման շնորհիվ 2016 թվականին կկառուցվի ևս 1 շենք, իսկ տնակների սեփականաշնորհման գործընթացը կվերսկսվի դատարանի վճռով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորից մեկնարկեցին Հռոմի Պարի ազգային ակադեմիայի անդամ Նեապոլի Իվիր Պարի թատրոնի գեղարվեստական ղեկավար Իրմա Կարդանոյի վարպետության դասերը Հայաստանում։ Հայաստանի գրեթե բոլոր համայնքներից ժամանած պարուսույցները մեկ շաբաթ շարունակ մասնակցեցին Հյուրի անցկացրած ժամանակակից պարերի դասին։ Կարդանոյի բարարվեստն իր ոճով տարբերվում է մյուսներից, ուստի սալավ հնարավորություն է փորձի փոխանակման համար, նշեցին պարուսույցները։ Մեր հյուրը մեզ բերել է լավ լուր, ինքը հանդիսանում է նաև Եվրոպական Պարարտությունների Միության անդամ և Եվրոպական Պարարտությունների Միության անդամ միստեր Ռենատո Գրեկոն, ինքը մեզ առաջարկություն է արել հետագայում, եթե հնարավորություն կունենանք փորձի փոխանակում անենք, որտեվ իրան Հայաստանում գտնվում են առաջի անգամ և բավականին լավ տպավորություններ ունեն մեկ օր արդենից գտնվելով Հայաստանում։ First of all, շատ ուզիչ է Հայաստանում գտնվել է։ Ես եղել եմ աշխարհի շատ երկրներում։ Ուսանողությանը սովորեցրել եմ ժամանակակից պարարվեստի իմ ոճը, բայց այստեղ իմ զգացողություններն այլ են։ Սա իմ առաջին առավոտն է այստեղ։ Տպավորված եմ այն ամենով, ինչ տեսնում եմ։ Բնությունը շատ գեղեցիկ է, մարդիկ շատ բարի են։ Պարում եմ ծնված օրվանից, մանկությունից իմ քայլվածքը տարբերվել է մյուսներից։ Ծնողներս սա տեսնելով որոշեցին ինձ ուղարկել պարարվեստի դպրոց։ Այդ օրից ի վեր ես գնում եմ Պարի ճանապարով, Պարն իմ կյանքն է, որի միջոցով արտահայտում եմ իմ զգացմունքներն ու աշխարհընկալումը։ Նախաձեռնությունը պատկանում էր ՅՈՒՆԵՍԿՕ-ի Պարի համաշխարհային խորհրդի Վանաձորի մասնաճյուղին և Եվրոպական Պարուսույցների Միությանը, աջակցում էին Վանաձորի քաղաքապետարանը, Տաշիշ Պիցա ընկերությունը, Վանաձորի ավականու անդամ Սամվել Ղամբարյանը, իսկ Պարերի վարպետության դասերի ինֆորմացիոն հովանավորը, Ֆորտունա Լոռոմարզային հեռուստաընկերություններ։ Ես ուզում եմ նաև օգտված շնորհակալություն հայտնել, որտեղ Վանաձորի քաղաքապետարանը ինքը հանդիսանում էր գլխավոր հովանավորը, ի դեմս պարոն Սամվել Դարփինյանի։ Մենք ունենք հովանավորներ, Ֆորտունա հեռուստաընկերությունը մեր ինֆորմացիոն հովանավորը, և ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել աջակիցներին Վանաձորի Տաշեր Պիցայի տնօրենությանը մեզ սիրով ընդառաջելու համար։ Հանդիպման վերջում Եվրոպական Պարուսույցների Միության նախագահի և Ռենատո Գրեկոյի կողմից շնորհակալագրեր հանձնվեցին Վանաձորի քաղաքապետարանին և պարուսույց Սամվել Ալևորյանին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորում էր նաև արևային էներգիայով աշխատող տուկտուկ ավտոմեքենան։ Լոռումարզ կենտրոն ավտոմեքենան հասել էր կտրելով 13,000 կիլոմետր, անցնելով 5 պետությունների՝ Լաոսի, Չինաստանի, Ղազախստանի, Ռուսաստանի և Վրաստանի սահմաններով։ Մեքենայի ստեղծման միտքը ծագել էր 3 ընկերների մոտ, ովքեր մեկնել էին Թայլանդ փոխանակման ծրագրով սովորելու։ Նրանց թվում էր նաև Ֆրանսիայում բնակվող մեր համակարգացի 26-ամյա Կարեն Կուլակյանը։ Նաև գերմանացի և ֆրանսիացի համակուրսեցիների Լյուդվիգի և Ռեմինի հետ որոշել էր ստեղծել արևի էներգիայով աշխատող էլեկտրական ավտոմեքենա և ճանապարհորդել Թայլանդից մինչ Ֆրանսիա, քարոզելով մթնոլորտը չկեղտոտելու գաղափարը։ Ճանապարհորդությունը սկսվել էր օգոստոսի 9-ից։ Թայլանդից Ֆրանսիա քշում ենք 20,000 կիլոմետր, որ ասենք բոլորին, որ էլեկտրիկական ավտոները ու էլեկտրիկական տրանսպորտը լավն է, որովհետև մաքուրա ու օդի համար շատ լավն է։ Նախ պատվիրեցին Երանի ավտոմեքենա, ապա ձևափոխելով արևային էներգիայով սնուցման ճանապարհ անկան։ Հայաստան գալության կուսյունն այնքան մեծ էր, որ նույնիսկ լեռնային ճանապարհները նրանց չկանգնեցրին։ Ճանապարհն ի դեպ այնքան էլ հարթ չի եղել, նշում են երիտասարդները։ Մեքենայի հետ որոշ խնդիրներ այնուամենայնիվ առաջացել են։ Բանին կար դրեցի բան, փորձեմ էի վարել ուզմեի քշել, բայց դժվար էր, չէի կարում։ Հետո հանգեց նայեցի, այդ գերմանացի հանգեց նայեցի, ասել եմ, սպասի, մի բան անենք, ես տուկտուկը վերցնենք, Ֆրանսիա հետ գնանք, քշենք։ Երկու անգամ, երեք անգամ պրոբլեմ ենք ունեցել Չինաստանում, ակերի պրոբլեմ ենք ունեցել, մի բանա ջարդվել մեջը, բան գարաժ ենք գնացել, որ սարքենք, ու մի դաժի երկու անգամ եղելա, որ բատերիան սախ նստել էր, զարյատկն սախ նստել էր, մենք էլ բորդում ենք, երկու անգամ բորդել ենք, մի անգամ էլ սարի վրա ենք բորդել։ Երիտասարդները վերջում նշեցին, որ պլանավորել են մինչև դեկտեմբեր լինել Ֆրանսիայում, որտեղ աշխարհի երկրների ղեկավարների մասնակցությամբ կկայանա գագաթնաժողով։ Այնտեղ կքննարկվեն ջերմոցային գազերի արտանետման սահմանափակումների և գլոբալ տաքացման դեմ պայքարելու համար միջոցների հատկացման հարցեր։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ուրեմն ժամը 5-ի ջուրը տալիս են, մինչև 10:00
տասից կտրում են միջև առավոտվա 4-ը, 7-ից տալիս են միջև 1-ը և հաջորդ օրը 1-ը։ Ալվարդ Միրզոյանն անգիր գիտի ջրամատակարարման ժամերը, առանց դրան հնար կլինի անգամ խմելու ջուր հավաքել, չհաշված նաև կենցաղային մաքրության ու լվացքի համար։ Նա Ֆորտունայի լրահավաք հեռախոսին զանգահարողներից մեկն էր, կինն ապրում է Վանաձորի Աղայան 59 կոտորակ երկու շենքում, ասում է շատ է վրթովվել լսելով, թե Վանաձորն ամբողջությամբ ապահովված է շուրջօրյա ջրամատակարարմամբ։ Մենք էլ ենք Վանաձորից, ասում է Ալվարդ Միրզոյանը, հապա ինչու մենք էլ օրը 24 ժամ ջուր չունենք։ Հաղորդումա որ 3 անգամ լաման եմ լվանում, լվացք եմ անում, մենք էլ ենք ուզում տանտիկին դառնանք, ակուրատնի տիկիններ դառնանք, մենք էլ մաքրություն ունենանք, վեդրոյով առաջի արկի ջուր չբարձացնենք, 9-րդ հարկ կամ 6-րդ հարկ։ Կնոջ խոսքով ջրամատակարարումն անկանոն է, հաճախակի ընդհատումներով, երբեմն օրերով ջուր չունենալու պատճառով շենքի տարած բնակիչները ստիպված են լինում դույլով ջուրը բարձրացնել վերի հարկեր։ Մենք ջուր չունենք, օրերով էլ պահարեղի ջուր չենք ունեցել, ջրմուղից գնացել ենք կրե բերել։ Հնայք աշկեքը դասասարեք, հեք սկնում ենք աշկեքով վերունըն բերում։ Ցածր հարկերից էլ դժգոհողներ կան, օրինակ Վանաձորի բազում թաղամասից Բուլղարական ավանի բնակիչներն ասում են, որ նախկինում մինչ ջրատարի խողովակների փոփոխությունը ջրամատակարարումը շուրջօրյա էր, դրանից հետո ջրի քանակը քչացել է, վթարները շատացել, ի դեպ նկարահանման պահին էլ երկրորդ ավանի գլխավոր փողոցի ամբողջ երկայնքով վթարված խողովակից ջուր էր հոսում։ Դե երբ որ ստիպում են, որ ջրի վարձը տվեք, ես այ եւ այլ, թող ժամանակին էլ ջուրը տան կարգավորված, նորմալ ձևով։ Այստեղ էլ գիտեք, որ եթե մի օր ջուր չլի, այնա խոլերայա դոմիկները։ Անգինա Ալավերդյանը եւս լսել է շուրջօրյա ջրի ապահովման մասին, սակայն իրեն ծորակն էլ ջրի առատությամբ չի փայլում։ Առավոտյան ժամը 7-ից 2-ն ենք ջուր ունենում, ասում է նա, ամենաշատը մինչև 3-ը, եկաջուրն էլ մեղմասած մաքուր չի լինում։ Ես զանգել եմ ջրմուղը իրանց տեղյակ եմ պահել, որ ջուրը արդնաջուրա գալի, կարող է ապրանք հանգել մեջը բասեինի, ասա ոչ, տրուբիքեց, այս ասի տրուբիքերը կապրոնիա փոխել են, ինչի պետք է տեղել է, ոչ մի լուծում է չտվեցին, ինը ջուրը բաց է մարել, աղակին գնացել է, մաքրվել է, տպել է բոլ իմ թոշակի հաշվին։ Պարզելու համար քաղաքի ջրամատակարարման համակարգի ամբողջական պատկերը հարցումներ անցկացրինք տարբեր թաղամասերում։ Ես որ չունեմ, համաձայն չեմ, անձամ, մենք չունենք։ Ջրի որակն էլ բարելավվել, ջրի ջուր ունենալու ժամանակը հատվածնել, սակայն միանշանակ ոչ շուրջօրյա։ Ամփոփելով հարցումների արդյունքները պարզեցինք, որ շուրջօրյա ջրամատակարարմամբ ապահովված էին Վանաձորի կենտրոնական թաղամասերը, Քիմ գործարանի հարակից, Տավրոս և Պարոն թաղամասերը, իսկ Օրումե չամակարքով գործում է մի շարք թաղամասերի ջրամատակարարումը։ Սրանից հետևություն, որ Վանաձորում ու հարակից համայնքներում ջրամատակարարումը ապահովված է մասնակի։ Վանաձորում շուրջօրյա ջրամատակարարում կա թե ոչ, հարցն ուղղվեց նաև Վանաձորի քաղաքապետին մոլորակ լրատվականի հավելվածի շրջանակներում։ Սամվել Դարփինյանը զարմացած էր, ջրամատակարարման գործընթացը բարելավել է, բայց ոչ լիարժեքորեն, նշեց վերջինս։ Հիմնականում ջրամատակարարումը շուրջօրյա է կամ որոշ տեղերում, ասենք ժամային գրաֆիկով, բայց չի կարելի ասել, որ ամբողջ Վանաձոր քաղաքը շուրջօրյա ջրամատակարարում ունի։ Այ բազում թաղամասը, դիմաց թաղամասում, նույնիսկ թաղամասներ կան, որտեղ 2 օրը մեկ մի քանի ժամով է ջուր տրվում, բայց նախորդ սիստեմի հետ համեմատած այսօր մենք ջրամատակարարման բավականին մեծ առաջընթաց ունենք, որը չեմ կարող ասել ջրամատակարարման հետ կապված ճանապարհների վերանորոգմանը։ Վանաձորի ճանապարհների նորոգման աշխատանքներից, որը վստահված էր դարաշնիկ ընկերությանը, համայնքապետը դժգոհություն հայտնեց, նա նաև նշեց, որ ճանապարհների անորակությունների վերացման և կիսատ աշխատանքները ավարտին հասցնելու համար KfW բանկի կողմից դարաշնիկին տրամադրվել է ևս 60,000 եվրո։ Կառավարությունից սպասվում են դրամական միջոցներ Հալաբյան փողոցի կամրջի նորոգման համար, այժմ ընթանում են նախագծանախահաշվարկային աշխատանքները։ Քաղաքապետարան իր բյուջեից ճանապարհների նորոգման աշխատանքների համար հատկացումներ ևս նախատեսում է մոտ 5 միլիարդ դրամի չափով, 70 միլիոնը խնձորոտի ճանապարհ
35 միլիոնը Չուխաջյանի համար։ Իրենց հերթին են սպասում նաև Լազյան և Մանուշյան փողոցները։ Իսկ քաղաքի 84 վթարանի շենքերի ամրացման և տանիքների նորոգման խնդրի մասին տեղեկացվել է նաև հանրապետության նախագահը, նշել Սամվել Դարփինյանը։ Ուստի հատկացումների դեպքում շենքերի բնակիչների ամբողջ ծախսի միայն 10% ներդրումների դեպքում աշխատանքները կիրականացվեն առաջնահերթության սկզբունքով, ասաց Վանաձորի քաղաքապետը։ Եվ գլխավորի մասին քաղաքապետը բոլոր վանաձորցիներին կոչ արեց իրենց իսկ թաղամասերում միանալու հոկտեմբերի 31-ին կազմակերպվելիք համակաղաքային շապատորյակին, որին քաղաքապետարանի ենթակայությամբ գործող կառույցներից կմասնակցի 54-ից 60-ը, միջինում 1000 մարդ։ Սիրելի վանաձորցիներ, եւս մեկ անգամ ես ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ նաեւ, որ սիրենք մեր քաղաքը, հարգենք մեր քաղաքը եւ քաղաքը մաքուր պահելու համար նաեւ մեզնից յուրաքանչյուրս իր ներդրումն ունենա։ Քաղաքի մաքրման գործը իհարկե քաղաքապետարանի կոմունալ բաժնի գործն է, բայց նրանց աջակցելը բոլորիս գործն է։ Քաղաքապետարանը տրամադրելու է աղպատար մեքենաներ, որոնք կգնան կոմունալ ծառայության 0322 403 97 հեռախոսահամարին ստացվող զանգերի ուղղությամբ և կհավաքեն թաղամասերի հավաքված աղբը։ Այսօր արդեն հոկտեմբերի 24-ին Վաղարավոտից մեկնարկեցին Վանաձորի սանիտարական մաքրման աշխատանքները։ Վանաձորյան օրերի նկարահանող խումբը շրջայց կատարեց Զորավար Անդրանիկ, Երևանյան Խճուղի, Դեմիրճյան, Բաղրամյան, Միասնիկյան փողոցներում և Հայքի հրապարակի հարակից տարածքում։ Խոստման համաձայն շաբաթօրյակին մասնակցում էին մեծամասամբ համայնքապատկան կառույցների ներկայացուցիչներ։ Աշխատանքներին միացել էին նաև Ֆորտունա Լոռումարզային հեռուստաընկերության աշխատակիցները։ Ճիշտն ասած, կոնկրետ այս տարածքում, որտեղ մենք ենք աշխատում, շատ լավ դեռ բոլոր տարածքների տեղեկություն չունեմ, բայց հույսով եմ, որ մեր քաղաքացիները, մեր հիմնարկության աշխատակիցները պետք է որ շատ նորմալ ձևի մասնակցեն և աշխատանքները կատարեն։ Շաբաթօրյակի մանրամասները կհերարցակվեն մոլորակ լրատվականի գլխավոր թողարկման ընթացքում։ Եղանակային պայմաններից և տերևաթափի ավարտից կախված կորոշվի և կհայտարարվի հաջորդ շաբաթօրյակի օրը։ Էրմինե Յավրյան, Արենա Վաքյան, Վանաձորյան օրեր։